տարածքը գտնվում է ավտոկայանի հարևանությամբ Դիլիջանի կենտրոնում։ Մենք մատուցում ենք 4 ծառայություններ, ունենք արշավային պարագաների վարձույթ, որպես սրճարան ինքը իրականացնում ենք տուրեր Տավուշի մարզում եւ ներկայացված են մեր մոտ Տավուշի ձեռներեցների աշխատանքները։ Ունենք ֆոտոտուրեր, hiking, camping, փոքր info հատված ունենք, ճամփորդի տնագի նպատակն է իր մեջ միավորել ճամփորդի տուրիստական բոլոր վայրերը, հյուրատները, ռեստորանները, ինչպես նաև ներկայացնել զբոսաշրջիկին Տավուշի խոհանոցը։ Մենք ունենք այսպես կոչված լիպոշ կամ խորոված կուկուռուզ տարբերակը, որպես խոհանոցային սնունդ տալիս ենք վեգան, այսպես կոչված բուսական տարբեր կերակրատեսակներ։ Ծրագրի կարևոր բաղադրիչներից մեկն է նաև ունենալ էկո պրոդուկտ, ներկայացնել էկո սպասք։ Հիմա մեր սպասքը ամբողջությամբ էկո է։ Շատ երիտասարդներ տեսնելով ոնց բացել ես կամ ինչ-որ մի բան, իրենք շատ են ոգևորվում եւ փորձում են իրենք ինչ-որ մի ձև օգնեն, իրենք ինչ-որ մի ձև աջակցեն, ինչպես նաեւ իրենք ստեղծեն իրենցը։